Գների իջեցում զառնարանների եւ սարսարանների համար սկսած 70-ինը հազար դրամից։ Վենուս։ Իսկ ինչ է Սոտքի գյուղապետը տարվել ոստիկ ազգային ապահովության ծառայություն եւ էլի գյուղապետեր կային, որոնք այսպես ասած կանչվել են ազգային ապահովության ծառայություն։ Երեքվա իրադարձությունների ֆոնին տեղին էր աննել ազգային ապահովության ծառայությունը, աննել այս պահին, որ բնակչությանը մոբիլիզացնելու եւ համակարգված աշխատելու խնդիր կա, ռիսկերը մեծ են։ Սոտքի համայնքապետի ցավանաբար պետք է ասեմ, իրենից դուք տեղյակ չեք, ձեր Սոտքի համայնքապետը բազմաթիվ տարբեր քրեական գործերով է անցնում։ Բայց ինչու ԱԱԾ-ը քրեական գործերը դրա համար պետք է իրենից հարցնեն կամ ԱԱԾ-ը։ Այսինքն դուք չգիտեք։ Ոչ։ Պարոն Սանյուսյան, այսինքն դուք նորմալ եք համարում, որ այդ ֆոնին եւ հենց երեք իրան տանում են ԱԱԾ-ը։ Հնարավոր չէ՞ մեկ ուրիշ օր կանչել։ Նորմալ եք համարում, որ երեք միջադեպեր իսկ համայնքապետը Երևանում էր։ Դե ԱԱԾ-ը էին կանչել։ ԱԱԾ-ը չէին կանչել։ Իրան կանչել են Գեղարքունիքի ԱԱԾ-ը, պարզվեց Երևանում էր, կանչել են Երևանի ԱԱԾ-ը։ Ես գնամ, դուք մտածեք, նորմալ էր, որ ինքը այդպես։ Այսինքն դրա համար է կանչում։ Նորդան ինքը պարզաբանում տվել է, էլի։